Հարգելի անդամ, իմ սիրելի ընկեր եւ բարեկամ Արսեն Վարդանյան, սիրելի ընկերներ, բոլորիս շնորհավորում եմ այս հաջողության արդիվ, համահայկական ճակատ ուսակցության հիմնադրման արդիվ։ Գիտեք այն հանգամանքը, որ ազգի քաջերը որոշել են համախմբվել եւ համախմբվել իրենց երբեմնի զինվորական ղեկավար եւ այսուհետ իրենց շարժման առաջնորդ, կուսակցական, ոգեշնչող ղեկավարության շուրջը անձամբ ինձ հայուհուս եւ կարծում եմ բոլորիս հույս են շնչում։ Ես կուսակցության բոլոր անդամներին մաղթում եմ բարեհաջող աշխատանք եւ ձեր բոլոր ազգանվեր գործերում հաղթական մերելք։ Շնորհակալություն։ Համագումարի հարգելի ներկաներ, Հայաստանի Հանրապետության օրհներգի հնչեցումից և դրոշները դուրս բերելուց հետո բոլորին հրավիրում ենք հյուրասիրության, իզնից աջ սրահում։ Հիմա համահայկական ճակատ ուսակցության հիմնադիր համագումարի աշխատանքները ամփոփելու համար հերակապով ձայնը տրվում է համահայկական ճակատ շարժման առաջնորդ գեներալ-մայոր Արշակ Կարապետյանին։ Համեցեք։